Աջարս գարեմոս դացվիթի զետեմ խետոլովիս դեպարտամենտիս ծրապի ռիագիրեմիս ճգուպմա, որի պրիսցին ոպիլի որմծտա մեծամետ է Սամխեդրո բատալիոնիս տերիտորիազ է խեպիս մոչլիս պակցե ադմինստրածիուլի Սամարթալ Մատի գանմարդ էբիտմ թավրոբայս սաշեշ է մասալիս կամոխոպիս տխովնի թարայրդ խել միմարդերդ թումցա ուշետ էգոտ։ Կոբաչխեիձ է բրալ դեպաս ուար գոպստապ իրացա ու բարշի ացխադեպսրում թավրոբիս միր շետավազը բ Աջայս տարովիտան մի ուղեց այգ իրակու է դապիրեմարում չույնակ որդղեշի ես պրոբլեմա մոգի գարդելով դա մի իղեմ են շեսապամիս զոմևց, գավիտան միս մերը որիկի առաս սամի ոտխի տղեց գավիտան, խալխի իգիվ է Հայն կարկատ մոգեղսնեմատ ռոգորի ամինդեմի ուղող, ինավտաղ այնք չիլ բավշույան էբի, դետեմի, մոխուցևուլ իմ խավս էգել սախշի, գայիղին է խալխի, չեն մի վիղետ միզգան, կովա չղեի զիզգան, ռատգան, Սիտղա մոգցա գուշին լիս նիշիշավոն աշամասուլ խարսի արշամովիտը դա ուջարիտ խաղտել այուրածիտ դումն գարտովված մայնց խոնում։ Երջարվի չանկրովածությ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